Սիրված դերասանուհի Ռոզա Դավթյանը շարունակում է շատ ակտիվ գործունեություն ծավալել։ Ռոզան ակտիվ է նաև սոցիալական հարթակներում, որտեղ ամենօրյա ռեժիմով պատմում է իր առօրյայի, ինչպես նաև աշխատանքային նորությունների մասին։ Այսօր էլ Ռոզա Դավթյանը պատմել է իր գերծանրաբեռնված գրաֆիկի մասին։ Դերասանուհին հրապարակել է լուսանկար ու գրել հետևյալը. «Էսօր 3 ժամ եմ քնել, 8-ից աշխատում եմ, արդեն երկու նկարահանում արել եմ, 4-ին էլ գնալու եմ սերիալի նկարահանման»։ Հրապարակմանը կից գրել էր դերասանուհի Ռոզա Դավթյանը։ Իսկ մենք հավելենք, որ ամուսնությունից ամիսներ անց Ռոզան և ամուսինը Գուրգենը տեղափոխվել են նոր բնակարան։ Այդ ընթացքից ևս դերասանուհին հրապարակումներով կիսվել է։ Ներկայացնում ենք այդ տեսանյութը ևս։ Ամենասիրելի կոլեկտիվի նվերները մեր տան նորամուտին։ Ի դեպ, ես էլ չեմ ասում, գաղափար չունեմ ինչ ա ներսում։ Ինչ ա այստեղ։ Էս ինչ սիրուն ա։ Չկասեմ, ժողովուրդ, էս ինչ սիրուն ա։ Եվ մոմեր, ես կգժվեմ։ Ոսկեգույն։ Հագուստ օրինակ նվիրեին, ես այդքան չէի ուրախանա, ինչքան էս գեղեցկուց։ Տեսնեմ ինչ ա։ Վերջապես։ Չկա սենց բան։ Լավ։ Եվ վերջում Չէ, երեխեք, չգիտեմ էս ինչ ա, էս ինչ գեղեցկություն ա։ Սիրում եմ բոլորիդ։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը հատկապես վերջին շրջանում շատ ակտիվ գործունեություն է ծավալում։ Երիտասարդ դերասանուհին սոցիալական հարթակներում էլ առանձնանում է իր խորը փիլիսոփայական գրառումներով։ Վերջին անգամ երեկ երեկոյան Ռոզան նոր գրառումով է հանդես եկել, որը ներկայացնում ենք ձեզ։ Բայց կան հաջողություններ, որոնք խլում են տալուց առավել, որոնք թվում են լինելուց առավել, որոնք տանում են ու կոտրած շպրտում են քեզ բախտի եզերքին, ու դու պիտի ճանկռես գետիններն ու վեր բարձրանաս, որովհետև քո մեծությունը բարձրանալու մեջ է։ Ահա այսպիսի գրառում էր արել Ռոզա Դավթյանը լուսանկարներից մեկին կից։ Չնայած նրան, որ երկար ժամանակ Ռոզան իր անձնական կյանքի մասին մանրամասներ չէր հայտնում սոցիալական էջերում և նույնիսկ հարցազրույցի ժամանակ չբացեց այդ թեման, նա անսպասելիորեն մի օր հայտնեց նշանադրության մասին։ Դրանից հետո դերասանուհին հանդես եկավ նախագծերից մեկում՝ ցույց տալով իր դերասանական խաղը։ Հետևորդներից շատերն էլ փորձել էին ճշտել դերասանուհուց՝ արդյոք սիրելին դեմ չի եղել դերասանուհու որոշմանն ու առհասարակ, ինչպես է եղել նրա արձագանքը։ Ռոզան էլ պատմել է սիրելիի արձագանքի մասին ու նոր հարաբերություններ սկսող աղջիկներին խորհուրդ է տվել՝ չհավատալ այն սերերին, որտեղ նրանց կապանքների մեջ են պահում։ Ռոզան գրել էր հետևյալը. «Գիտեմ, որ ինձ հետևում են շատ աղջիկներ, ովքեր դեռ նոր պիտի ընտրություն կատարեն։ Ես ունեմ կարևոր ուղերձ։ Մի հավատացեք այն սերերին, որտեղ ձեզ կապանքների մեջ են գցում, զրկում են ձեզ հոգևոր երջանկություններից, ստիպում են հրաժարվել ձեզ հաճելի ու հոգեհարազատ գործերից, մարդկանցից։ Սերը դրա մասին չի։ Սերը ազատության մասին է, չափավոր, բայց և այնպես սահմաններ չճանաչող ազատության մասին։ Սիրել չի նշանակում բռնանալ, արգելել, կոտրել։ Չէ։ Սիրելը օգնելն է, աջակցելը, ոգևորելը։ Երբ առաջին անգամ խոսեցինք էն մասին, թե ինչ կարծիք ունի ինքը իմ ընտրած ճանապարհի մասին, ասեց. «Հպարտ ա, որ ես էսքան դժվարություններով հասել եմ հաջողությունների և պատրաստ ա կանգնի իմ կողքին, երբ ես նորից որոշեմ նկարվել որևէ նախագծում»։ Ասեց, որ հպարտ ա, չասեց՝ չէ, դու պիտի հրաժարվես քեզ երջանկացնող մի բանից, որ փոխարենը նոր երջանկության արժանանաս։ Ասեց, որ ինքը կամբողջացնի իմ երջանկությունը, ոչ թե կփոխարինի մի ուրիշ երջանկությամբ։ Ասեց ու մնաց։ Բա, երջանկությունը սրա մասին ա, ընկերներ իմ, ու ես շատ երջանիկ եմ, հրապարակմանը կից գրել էր Ռոզա Դավթյանը։ Ռոզան նշանադրության մասին հայտնեց հոկտեմբերի 18-ին սոցիալական իր էջերում լուսանկարներ հրապարակելով։ Նա գրառմամբ պատմել էր իր սիրո պատմությունը։ Հոկտեմբերի 11։ Ես նշանադրվեցի։ Մեր պատմությունը տարբեր է և բնավ նմանություն չունի քո իմացածներին։ Իմ անցած ճանապարհը շատ ավելի անհարթ է, քան դու կպատկերացնես, բայց ես անցնում եմ այդ ճանապարհը՝ վեհորեն ու անտրտունջ։ Այս կյանքում ինձ բաժին հասածը կորցնելու և գտնելու մասին ճանապարհներ են։ Իմ բոլոր գտածների հետևում կորուստներ են։ Բոլոր ձեռքբերումներիս հետևում անթիվ անհամար ձախողումներ, բոլոր ժպիտներիս հետևում հեկեկոցներ։ Կորուստներ կան, որոնք չեն փոխարինվում, չեն մոռացվում, չեն սպիանում ու և ի հակառակը, նշվածներին խորը արմատներ գցելով օրերից մի օր անգամ ծիլ են տալիս։ Բայց գուցե փարատողը այն է, որ գտնվելիքների մեջ եզակիորեն, բայց գոնե լինում են դեպքեր, որ երջանկացնելու ձևը ևս չմոռացվողներից է դառնում։ Ես չեմ վախենա ասել, որ հորս կորցնելուց հետո քեզ գտնելը իմ կյանքում եղած, լինելիք ու այժմյան եղածներից ամենից անգինն է։ Իմ փոթորկոտ կյանքին հանգստություն տվողն ես, իմ չբթացող ցավերի լուռ կիսողն ես, իմ մենակ օրերի անփոխարինելի ընկերն ես, իմ հաջողություններից անմնացորդ երջանկացող ու վշտիս մեջ հետս լացողն ես։ Գուցե և ուժեղ եմ ես, բայց դու ինձ դարձնում ես անպարտելի։ Հիմա ես իմ հետևում ունեմ անթիվ անհամար կորցրած ու գտած ճանապարհներ և վերստին անդառնալի, հավերժ փակված կողպեկված դռներ, և ունեմ քեզ, և առավելապես քոնն եմ ես, և քոնը լինելը սպիացնում է բոլոր խորը վերքերը, հարթեցնում է բոլոր սպիերը, լռեցնում է բոլոր կեղտոտ բերանները, որովհետև քոնը լինելը աստվածային օրհնություն է, և որքան ասելիք կա քոնը լինելու մեջ, ինչ լավ է, որ հենց քոնն եմ ես, Instagram-յան իր էջում գրել էր Ռոզա Դավթյանը։ Մեկ այլ գրառմամբ Ռոզան խոսել էր Ամանորի գիշերի և նոր շանսեր ունենալու մասին։ Գրեթե բոլոր սկզբներն են նման, բայց միակ դրական կողմը սկսվելիքի տարբեր ավարտն է։ Երբեմն ավարտուն, տեղ-տեղ անավարտ, շեշտակի դեպքերում հավերժ շարունակական։ Ավարտուն ավարտներից ավելի երկար ես տպավորվում։ Անավարտ, բայց և այնպես արդեն մոռացության տրված վերջերը սովորեցնող են, իսկ անվերջ ձգվող, հիշեցնող, մարող, հրավառվող, ավարտուն ասված, նորովի հնչվող ու նորից հանգող ավարտները հոգնեցնող են, սիրելիս, հոգնեցնող։ Խորհուրդ եմ տալիս ավարտները վերջնակետեր պարունակեն։ Գուցե և դա է ավարտի բուն իմաստը։ 365 օրերից 366-ը սովորեցրել են։ Սպասենք 2025 թվականին, գրել էր Ռոզա Դավթյանը։ Մեկ այլ գրառում ևս ներկայացնում ենք ձեզ։ Մեր բոլորի փնտրածը հաջողակ ու անհոգ կյանքն է, բայց, ցավոք, միշտ չի, որ գտածները նման են մեր փնտրածներին։ Մեզ հանդիպածը դժվարությունն է, պայքարը, ցավը, անորոշությունը, ձախողումը։ Մարդիկ, ովքեր չեն հանդիպում սրանց, ուրեմն չեն վաստակելու կյանքի անհոգ ու երջանիկ օրերը, որովհետև դժվարությունը պարգև է և հարթեցնող ուղի դեպի մտացածին երազանք, որովհետև ամենամսոտ ու յուղոտ հաջողությունը հում ու արյունոտ սկզբնաղբյուրից է խմորվում։ Վեհ ու հավատարիմ մնա քո ընտրածին, մի վազիր դեպի գայթակղիչը, ողորմություն մի խնդրիր, լուռ և բարձր ճակատով մնա քո բարձունքներում, որովհետև դա է քո իրական տեղը։ Հերթական ֆոտոշարքին կից գրել էր դերասանուհի Ռոզա Դավթյանը։